Նկատել ես, որ միշտ երբ որ տառատեսակները դնում են, չէ, բաղադրություն բան, միշտ հայատառ տարբերակը ավելի մեծ է նայվում։ Հա։ Դե մեր մասնիկները, հա, միշտ մեր այբուբենում շատ են, չէ, տառերը, որոնք վերև ներքև մասնիկներ ունեն։ Որ լատինատառը գրում ես, նորմալ քիպ տեղավորվեց, հայատառը, հոպ։ Հենց որ ես նաև ի գիտություն ասենք մյուս դիզայներներին, որ շատ հանգիստ կարաք մի point-ով մոտավորապես փոխես, փոքրացնել հայերեն տառաչափը, որպեսզի իրար վիզուալ հավասար են։ Հա, վիզուալ աչքով նորմալ նայել։ Ու ընդհանրապես դիզայնում շատ բաներ կան, վիզուալը կարևոր։ Մաթեմատիկական ճշտությունը հաշվի չենք առնում, որովհետև դե մարդը նենց չի միշտ կանոնով չափելու։ Հա, միշտ կարևորը աչքը, աչքով նայես, ճիշտ է, ճիշտ եղավ, հա։ Ու այն օրը մի հատ էլ reel էր բերել, ինչ-որ արտասահմանյան բան, որ այնտեղ ասում է Fibonacci թվով բաժանի 1.6-ը, 1.6-ով բաժանի, եթե ուզում ես իմանաս իդեալական հարաբերությունը, վերնագիր, ենթավերնագիր, տեքստ եւ այլն։ Հա, բայց դա, ասենք, դիզայն մակերեսի հետ կապ ունի, տառատեսակի ընտրությունից շատ ընդհանրական են ասում ու տենց առանց հաշվի առնելու այդ քո ասած էջի չափը, ընդհանրապես թեման, դե գրքում միգուցե տենց աշխատի, բայց օրինակ ունենք փաթեթավորման դիզայն։ Այնտեղ հաստատ մենք մինիմում 2 անգամ, չէ, մեծ ենք դնում։ Եթե տեղ ունես, դիր, եթե տեղ ունես, դիր, հա։ Եթե չկա, այդ 1.6-ը 1.5 էլ անես, խնդիր չի հաստատ։ Էլի խնդիր չի հաստատ, հա։ Որտեվ հենց նոր ասացինք, որ հայերեն տառատեսակները մեծ են։ Այո։ Այո։